Բարերեկո սիրելի ֆուտբոլասերներ, խաղային շաբաթը մեզ մոտ կարծես թե ավարտին է մոտենում եւ այսօր գերհագեցած օր ենք ունենալու եւ տեսնում ենք հիմա այսօրվա առաջին դիմակայությունն է սկսվելու եւ միմյանց հետ մրցելու են Արաքսը եւ Յուվենտուսը։ Նշեմ, որ առաջին խաղում թիմերի Յուվենտուսը կարողացավ 2-0 հաշվով հաղթել Արաքսին։ Տեսնենք այսօր ինչպիսի խաղ կցուցադրեն թիմերը միմյանց եւ ի վերջո որ թիմը դուրս կգա քառորդ եզրափակիչ։ Հետաքրքիր հանդիպում է սպասվելու մեզ իմ կարծիքով։ Հիմա տեսնում ենք Արաքսի ֆուտբոլիստները դաշտի կենտրոնից սկսեցին խաղը։ Հիմա անցնենք թիմերի հայտարարություններին։ Արաքսի դարպասը պաշտպանում է համար 1 Սևակ Մուրադյանը, համար 4 Մկրտիչ Թեմուրյան, համար 7 Արմեն Մելքոնյան, համար 8 Հարութ Վարդանյան, համար 9 Հովանես Բարսեղյան, համար 10 Սարգիս Սարգսյան, համար 11 Տիգրան Մուրադյան, համար 19 Արտյոմ Վարդանյան, համար 22 Արսեն Մելքոնյան եւ համար 77 Հենզել Վարդանյան։ Իսկ գլխավոր մարզիչն է Արաքսի Հրանտ Սարգսյանը։ Յուվենտուսի դարպասը պաշտպանում է համար 1 Սերգեյ Եսայանը, համար 4 Արթուր Զաքարյան եւ հիմա տեսնում ենք գոլի հեղինակ դարձան Արաքսի ֆուտբոլիստները։ Շատ արագ Արաքսը կարողացավ հանդիպման հաշիվը բացել մեզ մոտ։ Ես ներկայացնում եի թիմերի հայտարարությունները եւ հաշիվը բացված է 1-0։ Հենզել Վարդանյան 1-0 շատ արագ կարողանում է Արաքսը հանդիպման հաշիվը բացել հենց մեկնարկային րոպեներին եւ ընդհանուր արդեն դիմակայության հաշիվը մեզ մոտ 2-1 է օգուտ Յուվենտուսի։ Հենց առաջին գրով Արաքսի ֆուտբոլիստները կարողացան արդյունքի հասնել։ Տեսնում ենք շատ թեժ պայքար է ընթանում խաղադաշտում եւ ակտիվ են մեկնարկել թիմերը։ Հիմա չստացվեց առաջին գրոհը Յուվենտուսի այս խաղում։ Ես հիմա արագ ներկայացնեմ Յուվենտուսի մեկնարկային կազմը։ Դարպասում Սերգեյ Եսայանն է համար 1, համար 4 Արթուր Զաքարյան, համար 6 Նարեկ Մարտիրոսյան, համար 7 Նարեկ Բադալյան, համար 9 Մանվել Այվազյան, համար 10 Արթուր Աճեմյան, համար 11 Հրանտ Հայրապետյան եւ համար 88 Վահագ Գրիգորյան։ Խաղի մրցավարն է Վահագն Ակուլյանը։ Տեսանք, որ Արաքսի կազմում գոլերին դարձավ Հենզել Վարդանյանը Հարութ Վարդանյանի փոխանցումից հետո։ Տեսնենք Յուվենտուսը ինչպես կարձագանքի Արաքսի գոլին շատ ակտիվ են, տեսնում ենք մեկնարկել թիմերը եւ գնդակը կարծես թե չի մնում հենց կենտրոնում։ Այստեղ գնդակին էր խաղացել Արաքսի ֆուտբոլիստը, վտանգավոր կարող է լինել։ Նորից Արաքսն էր անցել գրոհի, բայց Եսայանը վերցրեց գնդակը։ Տեսնում ենք հենց մեկնարկում փորձում են Արաքսի ֆուտբոլիստները ճնշել Յուվենտուսի ֆուտբոլիստերին եւ նորից հասնել արդյունքի։ Տեսնում ենք Տուգանային հարված է վաստակել Յուվենտուսը վտանգավոր դիրքում, տեսնենք ինչպես կիրացնեն այս ստանդարտը։ Զաքարյանն է գնդակի մոտ։
Փոքր երկար են պատրաստվում թիմերը, բայց սուլի չկա, Զաքարյան փոխանցում, Վարդանյանն է հեռացնում գնդակը, նորից հեռացում Վարդանյանի կողմից մի փոքր անհաջող, բայց նորից հեռացված է գնդակ, հիմա կարող են հակագրոհել Արաքսի ֆուտբոլիստները, բայց այստեղ մի փոքր անհաջող փորձեցին դաշտի կենտրոնում, Այվազյանն է հիմա տիրում գնդակին, Հադալյան, երկար փոխանցում Հայրապետյանին չստացվեց Հայրապետյանի մոտ գնդակը ֆիքսել այստեղ փոքր վտանգավոր գործեցին այստեղ Արաքսի ֆուտբոլիստները իրենց կիսադաշտում, բայց կարողացան անցնել կիսադաշտը Սարգսյանն է հիմա լավ պայքարում Այս խառնաշփոթից դուրս եկան թիմերը Վարդանյանին հասավ գնդակը և ձախ եզրով շարժվում է առաջ Հենզել Վարդանյանը այսօրվա միակ գոլի հեղինակը փոխանցում, բայց այստեղ փոխանցումը ուժեղ ստացվեց Հարութ Վարդանյանի Եվ հիմա Յուվենտուսն է փորձում այսօրվա հազվադեպ գրողներից մեկը կազմակերպել, որովհետև շատ ակտիվ են տեսնում ենք գործում Արաքսի ֆուտբոլիստները այս պահի դրությամբ, հիմա էլ հեռացնում է գնդակը Սարգիս Սարգսյանը Նշեցի, որ 2-0 հաշվով հաղթեց առաջին խաղում Յուվենտուսը հիմա վտանգավոր էր առաջի հարվածը տեսանք Մուրադյանի դարպասին Այվազյանի հարվածից հետո փրկում է իր թիմին Սևակ Մուրադյանը վտանգավոր էր տեսանք հիմա առաջին վտանգավոր պահը տեսանք Յուվենտուսի կողմից 2-0 հաշվով հաղթեց առաջին խաղում Յուվենտուսը աչքի ընկան մեկական անգամ Արթուր Զաքարյանը և Նարեկ Մարտիրոսյանը Գեղեցիկ և հետաքրքիր հանդիպում ստացվեց այդ խաղում, հիմա տեսնենք այս խաղն էլ տեսնում ենք շատ ակտիվ են մեկնարկել թիմերը Աճեմյանն է հիմա էլ գնդակով երկար փոխանցում Տուգանային հրապարակ Սարգսյանն է հեռացնում երկրորդ անգամ Մուրադյանը վտանգավոր կարող է լինել Այվազյան հարված հիմա փակեց Վարդանյանը հարվածը Այվազյանի շատ հիմա վտանգավոր են գործում տեսնում ենք այստեղ Արաքսի ֆուտբոլիստները բայց փրկվեցին վերահաս գոլից Կարսեղյանը սխալվեց և նորից անցավ գնդակը Յուվենտուսի նորից Աճեմյանի հրաշալի փոխանցումը Այվազյանին հարված և փրկում է իր թիմին Մուրադյանը հրաշալի սեյվով ֆենոմենալ փոխանցում նորից տեսանք երկար Արթուր Աճեմյանի կողմից դեպի Մանվել Այվազյանը վերջինիս հարվածն էլ շատ լավն էր, բայց Սևակ Մուրադյանի հրաշալի սեյվը փրկում է իր թիմին, նորից Յուվենտուսն է անցել գրոյի հարված և Հայրապետյանի հարվածը շեղ ընթացավ, տեսնում ենք Յուվենտուսը արդեն սկսեց հերթական իր գրողներն ու հարվածների պաշարը, բայց այս պահին դիմանում են Արաքսի ֆուտբոլիստները այդ հարվածներին և գրողներին Մարտիրոսյանն է ուղղակի հեռացնում գնդակը Սյան առնասիրտ գործեց այստեղ Սարգսյանը թողնում է Վարդանյանին և հետ ուղարկեցին Հենզել Վարդանյանին գնդակը շարժվում է առաջ հրաշալի գործեցին հիմա Արաքսի ֆուտբոլիստները հարված և փակում է այս հարվածի ճանապարհը
Նարեկ Մարտիրոսյանը հարբած կատարեց Արտյոմ Վարդանյանը եւ առաջին անկյունայինն ենք տեսնելու այս խաղում Յուվենտուսի դարպասին Վարդանյան փոխանցում Տուգանային հրապարակ վտանգավոր էր, բայց ի վերջո եզրափակող չեղավ այս փոխանցմանը Տեսնում ենք այսօր մի փոքր թիկունքից է գործում Աճեմյանը եւ փոխանցումները մատակարարում Այվազյանին հիմա էլ հարված կատարեց Հերբից Գրիգորյանը, բայց բարձր ընթացավ Վահագ Գրիգորյանի հարվածը Այս բան լավ են համագործակցում միմյանց հետ Աճեմյան Այվազյան զույգը արդեն տեսնում ենք մի քանի անգամ Աճեմյանի փոխանցումները լավ հասան դեպի Այվազյանը վերջինս էլ հիանալի հարվածներ կատարեց բայց այս բան չեն կարողանում արդյունքի հասնել Յուվենտուսի ֆուտբոլիստները հրաշալի են պաշտպանվում Արաքսի ֆուտբոլիստները իրենց կիսադաշտում Կենտրոնում սխալվեցին Յուվենտուսի ֆուտբոլիստները Աճեմյան Այվազյանին փոխանցեց եւ Այվազյանից դուրս եկավ գնդակը Նորից հրաշալի գործեցի պաշտպանությունում Արաքսի ֆուտբոլիստները Ուրաջյան երկար փոխանցում Մարտիրոսյանը Խլեց գնդակը, հերվից հարված հիմա Բադալյանի կողմից, բայց բարձր է հարվածում Նարեկ Բադալյանը Երկար փոխանցում այստեղ Բադալյանն էր, գնդակի տերը շարժվում է առաջում է Այվազյանը, հարված փակեց, հարվածի ճանապարհը Էզել Վարդանյանը նորից տեսնում ենք, որ հերար կրակոցը մանվել Այվազյանի, բայց Վարդանյանը հրաշալի գործեց նորից պաշտպանությունում և անկյունային են վաստակել այս իրավիճակում Յուվենտուսի ֆուտբոլիստները, տեսնենք ինչպես կիրացնեն այս ստանդարտը, Զաքարյան փոխանցում Տուգանային հրապարակ, հեռացված է գնդակը, բայց մնում է Յուվենտուսի մոտ գնդակը Բադալյան հետ է ուղարկում Մարտիրոսյանին, երկրորդ տեմպով է շարունակվում Յուվենտուսի գրոհը Աճեմյան, նորից Մարտիրոսյանը հետ խաղարկեց, Մարտիրոսյանը շարժվում է առաջ, փոխանցում և վերքին դիպավ գնդակը Հայրապետյանի այս դրվագում և անցնում է գնդակը հիմա Արաքսին, Արաքսն է գրում, Աճեմյանը հեռացնում է գնդակը, վտանգավոր կարող է լինել, շարունակում է մնալ Արաքսի ֆուտբոլիստների մոտ հերվից հարված հիմա Վարդանյանը հարվածեց և փրկում է իր թիմին Սերգեյ Եսայանը Տեսնում ենք հիմա մեկնարկային ակտիվությունը թիմերի այս մոտ 5 րոպեների ընթացքում մի փոքր մարեց կարելի ասել, բայց նորից հարվածներ կան, թիմերի կատարմամբ հիմա էլ հարված կատարեց Տիգրան Մուրադյանը, բայց շեղ ընթացավ նրա հարվածը
Նշեմ, որ 10 րոպե մնում առաջին խաղակեսի ավարտին սիրելի ֆուտբոլասերներ, այս պայդրությամբ հենց էլ Վարդանյանի միակ խփած գոլի շնորհիվ հաղթում է Արաքսը, հիմա վտանգավոր է Մանվել Այվազյան, ինչպիսի պահ կորցրեց հիմա Յուվենտուսը, Այվազյանը չկարողացավ հարված կատարել այս դրվագում, բայց Արաքսի ֆուտբոլիստներին մեկ գոլ է հարկավոր այս պայդրությամբ ընդհանուր դիմակայության հաշիվը հավասարեցնելու, տեսնենք ինչպես կգործեն նրանք, Բարսեղյանը կորցնում է գնդակը, շարունակվում է հիմա Յուվենտուսը շարժվում է առաջ, այլ Հայրապետյանը շտապեց մի փոքր այստեղ, փոխանցումը նրա հասցեատեր չունեցավ և հարված ենք տեսնելու Սևակ Մուրադյանի դարպասից, Արաքսն է գրովում, Բարսեղյան, տեսնենք նրա դեմ պայքարում լավ հիմա պաշտպանությունում գործեց Մարտիրոսյանը, Վարդանյան նորից Մարտիրոսյանը հրաշալի գործեց այստեղ և խաղայկանները խաղթում է հիմա Հարութ Վարդանյանը, մի փոքր տեսնում ենք կրքերը բորբոքվեցին խաղադաշտում, Հարութ Վարդանյանը այստեղ դեմ էր մրցավարի որոշմանը, բայց խաղայկանները խաղթել էր ի վերջո Վարդանյանը Գրիգորյանի հետ պայքարում, Նշեմ, որ այս զույգի հաղթողը մրցելու է Վերդերի հետ, բարդ մրցակից է սպասվում այս զույգի հաղթողին, Վերդերն էլ Էվերտոնի արգելքը հաղթարեց, առաջին խաղում 3-1 հաշվով հաղթեց Վերդերը Էվերտոնին, երկրորդ մրցավեճը ավարտվեց գոլառատ պայքարում 3-3 արդյունքը գրանցվեց, ի վերջո ընդհանուր հաշվում անցավ քառորդ եզրափակիչ Վերդերը և սպասում է հիմա իր զույգին, տեսնենք այստեղ ի վերջո ով կանցնի հաջորդ փուլ, Յուվենտուսն է նորից անցել գրոհի, Այվազյան փոխանցում է Աճեմյանին, Աճեմյան Հայրապետյանի հետ է խաղարկում, բայց ի վերջո Հայրապետյանը գնդակը իր մոտ և անկյունային է, ոչ, ներողություն հարված է լինելու դարպասից, հենց Հայրապետյանից դուրս եկավ գնդակը դիմային գծից, Վարդանյանն է իմ այլ երկար փոխանցում կատարում դեպի Բարսեղյանը, բայց ինի վերջո գնդակը իրենց մոտ, այստեղ Արաքսի ֆուտբոլիստները փոխանցում և Բադալյանն է տիրում գնդակին, շարժում է առաջ կենտրոնով, երկար փոխանցում Այվազյանին և Մուրադյանը հիմա հրաշալի եկավ և հեռացրեց բռունցքներով գնդակը, Արաքսի մոտ մնալ գնդակը, Վարդանյան կենտրոնում է, տեսնենք Հարութ Վարդանյան, Զաքարյանին, հարված և գոլ, 2-0, Արաքսը կրկնապատկում է իր առավելությունը և ընդհանուր դիմակայության հաշիվը դառնում է 2-2։
Հովանես Բարսեգյան 2-0 ընդհանուր դիմակայության հաշիվը 2-2 է։ Մեզ մոտ հրաշալի գրող կազմակերպեց տեսանք Արաքսը եւ կարողացան նորից արդյունքի հասնել այս խաղում։ Հիմա հավասարություն է մեզ մոտ ընդհանուր հաշվում արդեն, ստենք ի վերջո ինչով կպատասխանի այս գոլին Յուվենտուսը։ Այս պայն, այս 20 րոպեները հիանալի են գործում Արաքսի ֆուտբոլիստները, թե պաշտպանությունում, թե հարձակվողական դիրքում նորից Արաքսն է անցել գրոյի եւ հարված դարպասից։ Փորձում են մանր խաղարկումներով շարժվել առաջ Յուվենտուսի ֆուտբոլիստները, շատ քիչ ժամանակ է մնացել առաջին խաղակեսի ավարտին, տեսնենք ինչպիսի հաշվով թիմերը կգնան ընդմիջման։ Փոխանցում, այստեղ Զաքարյանի փոխանցում ուղղված էր Այվազյանին, չստացվեց։ Հեռացնում է ուղղակի գնդակը։ Վարդանյանը վտանգավոր իմ այլ Եսյանը գործում, բայց պայեց իր մոտ գնդակը կարծես թե հրաշալի անցում հիմա էլ Վարդանյանի կողմից տեսնենք հարված եւ գոլ! Գեղեցիկ գոլ հեղինակ է դառնում հիմա Արաքսի ֆուտբոլիստը 3-0! Տիգրան Մուրադյան 3-0 ֆանտաստիկ գոլ հեղինակ դարձավ Տիգրան Մուրադյանը եւ ընդհանուր դիմակայության հաշիվը արդեն 3-2 է օգուտ Արաքսի Ուղղակի հիմա տեսնում ենք հրաշալի հանդիպում է անցկացնում Արաքսը առաջին խաղակեսում Յուվենտուսն է անցել հիմա գրոյի եւ անկյունային է վաստակում ի վերջո այս դրվագում Յուվենտուսը Անսպասելի զարգացումներ տեղի ունեցան հիմա տեսնում ենք այս 23 րոպեների ընթացքում քամբեք կատարեց Կարելի ասել Արաքսը Յուվենտուսի նկատմամբ հիմա փոխանցում հեռացված է գնդակը Քոյան թողնում է Զաքարյանին գնդակը, ձախ եզրում է Զաքարյանը Մակից է փնտրում նորից Գրիգորյան, Աճեմյան եւ հարված փակում են հիմա Աճեմյանի հարվածը, Թեմուրյանը փակեց նրա Հարվածի ճանապարհը եւ նորից անկյունային ենք տեսնելու Արաքսի դարպասին Զաքարյան խաղարկեց գնդակը Գրիգորյանի հետ եւ Ամենից գնդակը Սարգսյանը, բայց այստեղ էլ հրաշալի գործով պաշտպանություն Հայրապետյանը Վերջին րոպեն է ընթանում, սիրելի ֆուտբոլասերները առաջին խաղակեսի ավարտին 3-0 հաշվով Արաքսը հաղթում է Յուվենտուսին շատ հարմար առավելությամբ
կարող է գնալ ընդմիջման, բայց հիմա տեսնում ենք, որ Յուվենտուսի ֆուտբոլիստները փորձում են մինչև ընդմիջում կրճատել հանդիպան հաշիվը։ Նորից նրանք սկսում են իրենց գրոններից մեկը, Այվազյանն է ձախ եզրում, տեսնենք Մանվել Այվազյան շարժվում է առաջ, փոխանցումը չստացվեց այստեղ Մանվել Այվազյանի եւ վերջ, սիրելի ֆուտբոլասերներ, առաջին խաղակեսը ավարտված է, Արաքսը հաղթում է 3-0 այս պահին Յուվենտուսին եւ գնում են ընդմիջման թիմերը, մենք էլ կվերադառնանք մի քանի րոպեից։ Սիրելի ֆուտբոլասերներ, վերադարձանք եւ երկրորդ խաղակեսը մեկնարկեց, առաջին կեսից հետո Արաքսը հաղթում է 3-0 հաշվով Յուվենտուսին, հենց առաջին խաղակեսում կարելի ասել քամբեք կատարեց Արաքսը Յուվենտուսի նկատմամբ, հիմա տեսնենք ինչպես կարձագանքի Յուվենտուսը այս ստեղծված իրավիճակին։ Առաջին խաղակեսը լարված էր ընթանում, բայց հրաշալի խաղացին Արաքսի ֆուտբոլիստները առաջին խաղակեսը եւ հասան արդյունքի, ինչևէ հիմա տեսնենք երկրորդ խաղակեսը ինչպիսի խաղ կցուցադրեն թիմերը, հիմա արագ վերհիշենք թիմերի հայտարարություններին։ Արաքսի դարպասը պաշտպանում է համար 1 Սևակ Մուրադյանը, համար 4 Մկրտիչ Թեմուրյան, համար 7 Արմեն Մելքոնյան, համար 8 Արութ Վարդանյան, համար 9 Հովանես Բարսեղյան, համար 10 Սարգիս Սարգսյան, համար 11 Տիգրան Մուրադյան, համար 19 Արտյոմ Վարդանյան, համար 22 Արսեն Մելքոնյան եւ համար 77 Հենզել Վարդանյան։ Արաքսի գլխավոր մարզիչն է Հրանտ Սարգսյանը։ Յուվենտուս դարպասը պաշտպանում է համար 1 Սերգեյ Եսյանը, համար 4 Արթուր Զաքարյան, համար 6 Նարեկ Մարտիրոսյան, համար 9 Մանվել Այվազյան, համար 10 Արթուր Աճեմյան, համար 11 Հրանտ Հայրապետյան, համար 88 Վահագ Գրիգորյան։ Տեսնենք վտանգավոր էր առաջին հարվածը կա, երկրորդ խաղակեսում Բարսեղյանը հարվածեց ուղիղ Եսյանի վրա եւ վերցնում է գնդակը Եսյանը, առաջին հարվածը կատարեցին արդեն այս խաղակեսում Արաքսի ֆուտբոլիստները, նորից տեսնում ենք ակտիվ են մեկնարկել երկրորդ խաղակեսը Արաքսի ֆուտբոլիստները։ Այսօր մի բան այն չէ, մի բան պակասում է, տեսնում ենք Յուվենտուսի մոտ հրաշալի խմբային փուլ անցկացրեցին Յուվենտուսի տղաները, երկրորդ հորիզոնականը զբաղեցրեցին եւ անցան փլեյոֆ, բայց այսօր տեսնում ենք այս պայդրությամբ նրանց մոտ մի բան չի ստացվում, բայց Յուվենտուսն է անցել գրոյի, չստացվեց հարված կատարել Բադալյան, չստացվեց Բադալյանի հարվածը, հիմա Յուվենտուսն է հերթական գրոներից մեկը փորձում կազմակերպել, Բադալյան խաղարկում է Այվազյանի հետ, հրաշալի խաղարկում, Բադալյան ձախ եզրում է, բայց Վարդանյանը հիմա
Նրա այդ պայքարում լավ գործեց, հիմա էլ երկար հեռացում ուղղակի տեսանք Արաքսի ֆուտբոլիստի կատարմամբ նորից սկսելու է Յուվենտուսը իրենց կիսադաշտից գնդակը խաղարկել Այվազյան Բադալյանն հիմա նորից գեղեցիկ անցում տեսանք Բադալյանից ստեղել Հայրապետյանից Զաքարյանը արված փակում է արվածի ճանապարհը պաշտպանը Բարսեղյան տեսնենք պահում է գնդակը ի վերջո իր մոտ Բարսեղյանը շատ լավ տեսանք խաղարկեցին այստեղ Արաքսի ֆուտբոլիստները գնդակը Աճեմյանն է հիմա էլ Թեմուրյանի հետ պայքարում բայց չկարողացավ խլել գնդակը Բարսեղյանին է անցնում նորից գնդակը ձախ-կեզգում է բանես Բարսեղյանը փոխանցում բայց չկարողացավ այստեղ ֆիքսել գնդակը Վարդանյանը այլ հրաշալի է գործում պաշտպանությունում Գրիգորյանը նորից անցնում է գնդակը Յուվենտուսինը Զաքարյան նորից անհաջող գործեցին այստեղ Յուվենտուսի ֆուտբոլիստները Մուրադյանը աչեզնում է Մուրադյան Տիգրան Մուրադյանը տեսնենք փոխանցում եւ գոլ պաշտպանին դիպավ գնդակը եւ 4-0 է դարձնում հաշիվը Տիգրան Մուրադյանը Տիգրան Մուրադյան 4-0 հիմա էլ Մանվել Այվազյանի հերար հարվածը տեսանք, բայց փրկում է իր թիմին Սևակ Մուրադյանը այս խուճապը կարծես թե դեռ Յուվենտուսի մոտ ավարտված չէ նորից նրանց դարպասին գոլ գրանցվեց եւ արդեն մեծացնում է ընդհանուր դիմակայության հաշիվը Արաքսը դարձնելով 4-2 Յուվենտուսը անցել է գրոյի Զաքարյան հարվածը չստացվեց այդտեղ վիճելու համար կարծես թե Արաքսի գլխավոր մարզիչը դեղին քար ստացավ հիմա ես չեմ վախենա անվանել եւ կասեմ ծանր իրավիճակում է հայտնվում Յուվենտուսը մի փոքր այսօրվա այս խաղով չեն կարող ինձ թվում է անցնել քառորդ եզրափակիչ բայց չշտապենք որովհետեւ շատ ժամանակ կա հանդիպման ավարտին, հիմա էլ կարող է հակառակ պատկերը գրանցվել եւ Յուվենտուսը Արաքսի նկատմամբ քամբեք կատարել, ինչևէ տեսնենք ի վերջո ինչ թիմերը այս խաղակեսում մեզ մատուցեն, հիմա էլ հարվածը չստացվեց Արաքսի ֆուտբոլիստի Արաքսն է անցել գրոյի, ներողություն Յուվենտուսն է անցել գրոյի, Բադալյանի փոխանցումը չստացվեց, հեռացված է գնդակը Զաքարյանն է շարժվում առաջ Տոնում է Աճեմյանին, Աճեմյան փոխանցում Բադալյանին, բայց չկարողացավ Բադալյանը հիմա գնդակը այստեղ ֆիքսել Hadi
Նորից ուղված է երկար փոխանցում Բարսեղյանին եւ հրաշալի փոխանցում հիմա տեսանք Հովանես Բարսեղյանից դեպի Հարութ Վարդանյանը, բայց վերջինիս հարվածը շեղընթացավ երազանց գրոհ իրականացրեցին Արաքսի ֆուտբոլիստները այստեղ ափսոս չկարողացան արդյունքի հասնել Յուվենտուսն է անցել գրոհի Այվազյան խաղանկերը փնտրում ամբողջ կազմով պաշտպանվում է Արաքսը միայն Արջևում մնացել է Բարսեղյանը իր թիմից Անկյունային հարված է վաստակում հիմա էլ Յուվենտուս այս դրվագում Սնենք այս ստանդարտը Յուվենտուսին գոնե ինչ-որ բան կտա, թե չէ Գրիգորյան փոխանցում Վարսեղյանն է ներողություն հեռացնում գնդակը շարունակում է մնալ Յուվենտուսի մոտ գնդակը Մարտիրոսյանն է շարժվում առաջ Թեժ պայքար է խաղադաշտում Վարսեղյան շարժվում է առաջ այստեղ ձախ եզրում Հիմա թիմակիցը ազատվել է, բայց Բարսեղյանը ուշացնում է ի վերջո փոխանցում կատարել Յուվենտուսն է անցել հիմա էլ գրոհի Այվազյան փոխանցում Բադալյանին ձախ եզրում է Բադալյան Այվազյան եւ հարված չկարողացան ի վերջո կատարել այստեղ Յուվենտուսի տղաները լավ գրոհ կազմակերպեցին, բայց նորից արդյունք չկար Հիմա եմ զգում, որ այնվար քաշ գցել առանց ջուրեյանը, ապե ոտերս գլուզում քարիկը Հայաստանը դեմից էին խաղացում առաջի խաղակը Անուշկակսը վարդուչ երկրորդը հետ գանա Նորից Յուվենտուսն է անցել գրոհի Բադալյան փոխանցում Գրիգորյանին եւ նորից հրաշալի գործեցին պաշտպանությունում Արաքսի ֆուտբոլիստները եւ հարված կլինի Նուրաջյանի դարպասից Կար փոխանցում նորից Վարդանյանից դեպի ուղված էր Բարսեղյանը, բայց չստացվեց այս փոխանցումը Բադալյան փոխանցում Զաքարյանին հարվածը փակեցին Վարդանյանն էլ հեռացնում է գնդակը Զյան փոխանցում Աճեմյանին Զաքարյանի հետ խաղարկեց Աճեմյանը Զաքարյան Հայրապետյանին Զաքարյանը հրաշալի հիմա սահանկումով հեռացնում է գնդակը Տիգրան Մուրադյանը եւ անկյունային կտեսնենք Արաքսի դարպասին Տուգանային հրապարակ հեռացված է նույնիսկ գնդակը Բադալյան հարված փակում է Էմիլ Սարգսյանը այս հարվածի ճանապարհը Այլ խաղայկանները խաղացեց Սարգսյան այստեղ Նարեկ Մարտիրոսյանի հետ պայքարում վտանգավոր գործեցին հիմա էլ կանխում է այս խաղարկումը Հովանես Բարսեղյանը այստեղ եւ դեղին քարտ է վաստակում
Juventus-ն անցեգրոյի Զաքարյանը փոխանցում էր հրաշալի կատարեց դեպի Այվազյանը, բայց չստացվեց հիմա էլ Արաքսն է անցել գրոյի Բարսեղյան հրաշալի անցում Հովանես Բարսեղյան մի փոքր բարձր հարվածեց Բարսեղյանը լավն է դրա հարվածը, բայց չստացվեց այս գրոհը Արաքսի նորից անցնում են Արագ խաղարկման Յուվենտուսի ֆուտբոլիստները Բադալյանը հիմա էլ հայտնվել է աջ եզրում Այվազյան եւ այստեղ մաքուր գործեցին Արաքսի ֆուտբոլիստները իրենց տուգանային հրապարակում եւ կտեսնենք հարված Սևակ Մուրադյանի դարպասից 10 րոպե է մնում հանդիպան ավարտին սիրելի ֆուտբոլասերներ 4-0 հաշվով Հաղթում է այս պայն Արաքսը Յուվենտուսին ընդհանուր դիմակայության հաշիվն է 4-2 օգուտ Արաքսի Նորից Արաքսն է անցել գրոյի Տիգրան Մուրադյանն է աջ եզրում, բայց հրաշալի կերպով խլեց գնդակը Մուրադյանից Արթուր Աճեմյանը եւ հիմա էլ խաղի կանոնների խախտում նկատվեց դաշտի կենտրոնում Գրիգորյանի նկատմամբ եւ դեղին քարտը հիմա էլ ստանում Տիգրան Մուրադյանը Նորից սկսեցին հերթական գրողներից մեկը կատարել Յուվենտուսի տղաները բայց գերազանց են պաշտպանվում այս պայ դրությամբ իրենց տուգանայնում Արաքսի ֆուտբոլիստները Զաքարյան հիմա էլ Սարգսյանն է հեռացնում գնդակը հանձնուրաց են գործում Տեսնում ենք իրենց կիսադաշտում Արաքսի ֆուտբոլիստները վտանգավոր է հարված վտանգավոր գործեց հիմա Վարդանյանը տուգանային հրապարակում իրենց բայց մատույցներում չկարողացավ հեռացնել, բայց Այվազյանի հարվածն էլ թույլ ստացվեց։ Մարտիրոսյանն է հիմա էլ սխալվում այստեղ Բարսեղյան, բայց խաղի կանոնները խախտեց ի վերջո Բարսեղյանը Մարտիրոսյանի հետ պայքարում։ Նորից արագ գնում են գրոյի, Յուվենտուսի ֆուտբոլիստները փորձում են արագ կրճատել հանդիպան հաշիվը շատ քիչ ժամանակ է մնացել այս պայն ընդհանուր դիմակայությունում 2 գոլի տարբերությամբ պարտվում են Յուվենտուսի տղաները փորձելու են ամեն բան անել կրճատել այս պայն ընդհանուր դիմակայության հաշիվը Զաքարյան շարժվում է առաջ կենտրոնով, Զաքարյան հրաշալի անցում, Այվազյանից հիմա խլեցին գնդակը Արաքսի ֆուտբոլիստները և հիմա անցնում է հակագրոյի Արաքսը Մուրադյանն է աջ եզրում, Բարսեղյանն է միայն թիմակ մնացել հիմա վտանգավոր է գործում Յուվենտուսի դարպասապահ, բայց վերջին պայն հեռացնում է Դարպասի գծից թիմակից հիմա վտանգավոր է և գոլ Մանվել Այվազյանը կրճատում է հանդիպան հաշիվը 4-1 Տեսնում ենք խաղի մրցավարը որոշեց և դաշտի կենտրոնն է Ցույց տալիս գոլը արձանագրված է Մանվել Այվազյան 4-1 Բակ Մանվել Այվազյան 4-1 կարողացավ կրճատել ի վերջո հանդիպան հաշիվը Յուվենտուսը ընդհանուր դիմակայության հաշիվն է դարձնելով 4-3 օգուտ Արաքսին հիմա նորից շարժվելու են առաջ
Յուվենտուսի ֆուտբոլիստները փորձելու են հավասարեցնել ընդհանուր դիմակայության հաշիվը 1 գոլ է հարկավոր այս պահին Յուվենտուսին հավասարեցնելու ընդհանուր դիմակայության հաշիվը, բայց հիմա Արաքսն է անցել գրոյի աչեզնում, Մուրադյանն է փոխանցում, բայց ուժեղ է հիմա էլ Տիգրան Մուրադյանի փոխանցումը Հելայ հանդիպում է ընթանում սիրելի ֆուտբոլասերներ հանձիջում պայքար խաղադաշտում լարված րոպեներ են վերջաբան է սպասվում մեզ հիմա անկյունային է վաստակել այստեղ Յուվենտուսը հարկեցին գնդակը Այվազյան թողնում է Աճեմյանին տեսնենք Արթուր Աճեմյան Զաքարյանի հետ է խաղարկում հրաշալի խաղարկումներ հիմա Յուվենտուսի ֆուտբոլիստների կողմից Բաղում են ի վերջո իրենց մոտ գնդակը Մարտիրոսյանին է հասցեագրված այս փոխանցումը Այրապետյանը այստեղ չկարողացավ փոխանցում կատարել հեռացնում է Արաքսի ֆուտբոլիստը գնդակը Մարտիրոսյանն է գնդակով Աճեմյանի հետ խաղարկեց մի փոքր ուժեղ ստացվեց այստեղ Արթուր Աճեմյանի փոխանցումը Նորից Յուվենտուսն է անցել գրոյի և հիմա մաքուր են գործել այստեղ Արաքսի ֆուտբոլիստները հակագրով տեսնենք Մուրադյան աչեզնում է, բայց Մարտիրոսյանն այդ պայքարում հիմա հրաշալի է գործում և հայկանունների խախտում այստեղ Մարտիրոսյանն էլ դեղին քարտ է վաստակում և ստանդարտ կտեսնենք հիմա Յուվենտուսի դարպասին Տեսնենք այս ստանդարտը Արաքսի Սուլի չկա Փոխանցում Տուգանային հրապարակ հեռացնում է Բադալյանը գնդակը Հեռացը գնդակը Բարսեղյան արված Եսյանն է պրկում իր թիմին Սարգսյանի արվածն էլ շեղը ընթացավ Հեշտությամբ անցան կիսադաշտ այստեղ Յուվենտուսի ֆուտբոլիստները Զաքարյան Վերջի պային կորցնում է գնդակը Զաքարյանը, բայց կարողացավ Աճեմյանը խլել գնդակը Աճեմյան Գրիգորյանի Զաքարյան լարված րոպեներ են ընթանում Այվազյանի հետ են խաղարկում Այվազյան և Գնդակին են խաղացել հիմա Արաքսի ֆուտբոլիստները Մարտիրոսյանը հրաշալի խլում կատարեց նորից գնդակը անցավ Յուվենտուսին Աճեմյան հերվից հարված բայց շեղ ընթացավ հիմա էլ Արթուր Աճեմյանի հարվածը Վերջին րոպեն է սիրելի ֆուտբոլասերներ այս պահին 4-1 հաշվով հաղթում է Արաքսը Յուվենտուսին 1 գնդակ է ընդամենը հարկավոր այս խաղում հավասարեցնելու դիմակայության հաշիվը Յուվենտուսին տեսնենք կկարողանան այդ գոլը հեղինակել ի վերջո Յուվենտուսի ֆուտբոլիստները այս խաղում Հիմա չեն շտապում Արաքսի ֆուտբոլիստները ուղղակի Եզեր Վարդանյան այստեղ ժամանակ է շահում և փոխանցում Բարսեղյանին հեռու նետեցին գնդակը Եսյանն էլ արագ հիմա խաղարկում է կատարում նորից անցավ գնդակը Վարդանյանին և երկար փոխանցում հեռացում հիմա էլ Արաքսի ֆուտբոլիստից ուղղակի առաջ
Վերջին վարքյաններն են մեզ մոտ վերջին գրողը կարող ենք տեսնել Յուվենտուսի կողմից Զաքարյանն է շարժվում առաջ բայց այս փոխանցումը հիմա շատ ուժեղ էր Արթուր Զաքարյանի տեսնում եք չեն շտապում հիմա այստեղ Արաքսի ֆուտբոլիստները Կար փոխանցում նորից Բարսեղյանին, Բարսեղյան փոխանցում Պահում է գնդակը, կարծես թե Վարդանյանը այստեղ, բայց խլեցին նրանից գնդակը Բադալյան փոխանցեց Զաքարյանին վերջին գրով Յուվենտուսի Այվազյան, հարված բայց շեղ է հարվածում Մանվել Այվազյանը այստեղ Երկար փոխանցում Բարսեղյանին էր ուղված այս փոխանցումը, բայց Մարտիրոսյանը նորից գործեց պաշտպանությունում տեսնում ենք, որ խաղի մրցավարը կարծես թե չի սուլում, նորից թողեց Յուվենտուսին գրող կազմակերպել, բայց չի ստացվում այս պայն Յուվենտուսի մոտ Եվ անկյունային է ի վերջո կորզում այս դրվագում Բարսեղյանը շատ ճիշտ հիմա գործեց այս դրվագում Ժամանակ կշային հիմա մի փոքր Արաքսի ֆուտբոլիստները այս դրվագում Արկել են այստեղ գնդակը փոխանցում եւ մահացնում է գրոյի Յուվենտուսը վերջին գրոյից մեկը երկար փոխանցում Աջեմյանի կողմից Վարդանյանն հրաշալի գործում պաշտպանությունում քամբեքն իրականացված է Արաքսի հաղթանակի հասավ 4-1 հաշվով Արաքսը Յուվենտուսի նկատմամբ երկրորդ այս թիմերի երկրորդ մրցավեճում եւ քառորդ եզրափակում է Արաքսը որտեղ մրցելու է Վերդերի նկատմամբ հրաշալի հանդիպում ստացվեց սիրելի ֆուտբոլասերներ Մնացեք մեզ հետ կվերադառնանք մի քանի րոպեից